Ասենք ունենք երկիր, որտեղ եթե մենք համադրենք նույն հնայի նույն մակարդակ ունեցող մեկ շնչի չափով այլ երկրների հետ, Հայաստանը շատ լավ վիճակում է։ Մենք ունենք շատ ցածր տոկոս մարդկանց, ով գրագետ են, գրագետ չեն, անգրագետ են, ասենք 99% հայերի գրագետ են, կարողանում են գրել, կարդալ, եւ երեխաները սովորում են, ներգրավվածություն երեխաների կրթական գործընթացում բավականին բարձր է, դարձյալ հաշվի առնելով այն վիճակը, որում գտնվում է Հայաստանում կրթություն, եւ կարծում եմ այդտեղ կա մեծ չափ մշակութային ուղղակի բաղադրիչի հայերի մեջ ուղղակի ամոթ է, ընդունված չէ լինել անգրագետ, դա մշակութային հանգամանք է, բայց նաև կա եւ ուսուցիչների անձնանվերությունը եւ իսկապես չնայած նրան, որ դպրոցները քաղաքականացվում էին, դրանց միջոցով լիքը բաներ իրագործվում անարդար եւ աղետալի, չնայած այդ ամբողջ այդ ապուշ մինչեւ հիմա գոյություն ունեցող միասնական քննությունների համակարգին,